Բարձրացես, սա ազատ զրույցն է Ֆրենյուզի եթերում, ես հիմա զրուցելու եմ Հայաստանի Գերագույն Խորհրդի նախկին պատգամավոր քաղաքական գործիչ Ազատ Արշակյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Արշակյան։ Բարև ձեզ։ Տևական ժամանակ չենք հանդիպել, վստահ եմ, որ մեր լսարանը ձեզ կարոտով սպասում է, ուրախ եմ, որ վերադարձակ շարք, ինչպես ասում են։ Շնորհակալ եմ, ֆիզիոթերապիա է դա։ Ես իմ հաշվին արձակուրդ ձևակերպենք, դա իմ հաշվին արձակուրդ է, բայց ընդհանրապես ուզում եմ, ես հարգում եմ հեռուստադիտողին, ունկնդրին, ակնդրին, հարգում եմ, ուզում եմ, որ անպայման իմ ասելիքը ժամանակավրեպ չլինի, նաև տեղին լինի։ Երբեմն լինում է, որ ես հասկանում եմ, որ կրկնում եմ ինքս ինձ կամ ուրիշներին, այս արձակուրդները օբյեկտիվ պատճառներով, ասենք առողջապահական արձակուրդը ինձ մի տեսակ համարձակություն է տվել, չեմ ձանձրացնի, կաշխատեմ նոր բաներ ասել, հարմություն բերել։ Հիմա արձակուրդից հետո ձեզ դիմավորում ենք սեղանի շուրջ, բայց ոչ հացի սեղանի, ափսեի փոխարեն թուղթ է, հա, բաժակը կա, բայց ջուր է կամ ջրեղեն։ Ջրեղեն։ Եվ ձեզ ոչ միայն ձայնագրում ենք, այլև տեսագրելու և հրապարակելու ենք, դեմ չեք։ Չէ, բոլորովին։ Հասկացաք, ակնարկը հայտնի ձայնագրության մասին է, ինչ դիտարկումներ ունեք և ձայնագրվողի, և ձայնագրողի, և հրապարակողի մասով։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ մենք պետք է խիստ պատասխանատու լինենք մեր խոսքի վերաբերյալ։ Մի քիչ առաջ դրա մասին գրեթե ասեցի, ես պետք զգուշավորության խնդիր կա։ Մենք ասու առաջ, այսինքն երբ որ ես խոսում եմ, երբ մտածում եմ նույնիսկ, երբեմն բաներ կա, որ շրջանցում եմ, ձևակերպումները մեղմացնում եմ, ընդհանրապես հարկավոր է զգուշ լինել, այլ խոսքի կուլտուրան հարկավոր է ունենալ ու պահպանել, անկախ նրանից, զգուշավորությունը եւ հրապարակային եւ մասնավոր զրույցներին է վերաբերում։ Բոլոր դեպքերում անկողնում նույնպես, երբ լույսերն անջատված են, ընդհանրապես հարկավոր է կորեկտ լինել, ինչ որ բան, բայց որպես մարտիկ, որպես կրվող, որպես դիրքապահ, ես քանի որ իմ երիտասարդ տարիքում մարտական գործողությունների մասնակցել եմ, գիտեմ ինչ է նշանակում խրամատի զորանոցի լեզուն, կրվող մարդու լեզուն, այլ է։ Այսինքն մենք պետք է ժանրերի բաժանենք, եթե խոսքը բարձր դասարանի աշակերտների հետ զրույցի մասին է, դա այլ բան է, եթե բեմում ես խոսում, այլ բան է, ազգային ժողովում այլ բանում, բայց երբ խրամատի մեջ ես, երբ կռվում ես, քեզ խոցում են, դեպքում գրաքննությունը հանվում է, ցենզը հանվում է։ Հիմա սա ո՞ր դեպքն է։ Հիմա ես կարծում եմ խրամատային էր սա, սա կռիվ էր, ես ջատագովն եմ եղել կռիվ տվողների, միշտ ասել եմ, որ հարկավոր է խիստ լինել, եթե մտել եք կռվի մեջ, եթե հայտարարել եք հեղափոխություն, ոչ թե բարեփոխություն, ուրեմն հեղափոխական լեզվով պետք է խոսեք, հեղափոխական մեթոդներով պետք է պայքարեք, եւ փափուկ եւ սպիտակ ձեռնոցներով դա հնարավոր չի անել։ Ես այդ դեպքում հիմա ես պաշտպանում եմ Գագիկ Ջահանգիրյանին, ասում եմ կռվում է, ձև չկա, այն օրենքները, այն մեթոդները, այն ավանդությունները, որոնք որ կային մինչև հեղափոխությունը, դրանք կործանարար էին, դրանք իրենք իրենց համար էին գրել, կոռուպցիայի համար գրված օրենքներ էին, հովանավորչության համար գրված օրենքներ էին, նվաստացնելու, տկարացնելու համար գրված օրենքներ էին։ Եթե մենք հետևեինք այդ օրենքներին, մենք չէինք կարող օդանավակայանի ճանապարհը փակել, մենք չէինք կարող ճանապարհները փակել, գործադուլ հայտարարել, չէինք կարող, մենք չէինք կարող ազգային ժողով ներխուժել ու գրավել, դա ներխուժում էր, չէինք կարող ճնշել այն ժամանակվա մեծամասնությանը, իշխանական մեծամասնությանը, որ հրաժարական տա, ճնշման հետևանքով նրանք հրաժարական տվեցին, դա բռնության սպառնալիք էր։ Մենք ասում ենք, եթե դուք հրաժարական չտաք, ավելի վատ կլինի ձեզ համար։ Ուրեմն ես կարծում եմ, որ այս դեպքում պաշտպանում եմ Գագիկ Ջահանգիրյանին, հարկավոր է վերացնել խոչընդոտը,
Հետո մենք անդրադառնանք։ Սևակ նա ասում էր, եւ բացում եմ խոսքերն ամեն, հա, եւ բացում եմ արգելված խոսքերն ամեն իրենց թակուն պոեզիայով, որ կուտակված են տարեդար։ Հա, որպես Շիրակի ծնունդուք անպայման չափածով կբերեք լավագրափարի չամցակ։ Ես կարծում եմ, որ հակառակորդին հարկավոր է հաղթել։ Կռվի ժամանակ հարկավոր է հաղթել։ Եթե կռվը սկսել ենք, պետք է հաղթենք։ Հեղափոխություն հայտարարել ենք, պետք է հասցնենք իր ավարտին։ Չի հրաժարվում, չեն գնում, չեն հանձնում, չեն ուզում։ Ձևերը գիտեն, հմուտ են։ Նրանք պատրաստվել են այսօրվանը, մենք չենք պատրաստվել։ Ուրեմն ձայնագրության համար դրան կարելի է եւ ստուկաչություն ասել, ասենք դա եղել է ինչ որ վստահության խոսք։ Վստահել են, տղամարդիկ իրար հետ զրուցում են։ Ես ասեցի, խրամատում են տղամարդիկ զրուցում են իրար հետ քոլեջում, բուժքույրերի, այդ լեզվով իհարկե չի կարելի խոսել։ Բայց երբ որ տղամարդիկ խրամատում, կամ ուզում եք ավելի վատ ասեմ, բարիկադի տարբեր կողմերում կանգնած վերջնագրեր են ուղարկում, վերջնագրեր են դրանք, ես համարում եմ վերջնագրի տարբերակ, կուզեի որ ենթադրվեր, Գագիկ Ջահանգիրյանը պետք է ենթադրեր, որ դա կհնչի հեռուստատեսությամբ, ուրեմն ձևակերպումները ելնելով, ընդունելով, ճանաչելով, հարվածելով, ոչնչացնելով, այդ բարերը գիտեք իրենց ուրիշ ձևակերպումներն են։ Ես կարծում եմ, որ հարկավոր էր այդպես անել, բայց դե ոչինչ։ Բայց դե մյուս կողմերն ասում է, տեսեք, միջամտում է դա գործերին։ Այո։ Եվ ավելին, եթե միջամտում է, նա ուրեմն միջամտել է, դրա փորձն ունի նաև վերջին համապետական ընտրություններին, եւ ընտրությունները լեգիտիմ չեն, եւ ուրեմն, եւ այսպես։ Այհենց ես ասում եմ, այո։ Այո, պետք է միջամտենք, ես միշտ ասել եմ, հեռախոսը մի դրեք։ Հակառակորդը հեռախոսով աշխատում է, սմբակներով աշխատում է նա, ժանիքներով աշխատում է, ինքնապաշտպանության իրավունքով։ Այս Ջահանգիրյանի արարքը գնահատում արարք։ Քայլը, քայլը, արարքը հանենք։ Քայլը գնահատում եմ ինքնապաշտպանության ակցիա։ Ինքնապաշտպանության դեպքում ես կարող եմ որոշ բաներ անել, որ ընդհանրապես չեմ անում։ Այ, ես կարծում եմ, որ հեղափոխությունը ինքնապաշտպանության բնազդը կորցրել է։ Չկա ինքնապաշտպանությունը։ Եթերը, դուք գիտեք ինչ է կատարվում եթերը, մարդիկ ինչ միացնում են, ասում են լավը չի, ես ինչ երկիր ա, էսի երկիր չի, ես ինչ իշխանություն ա, ես ինչ անձրև ա, անձրև ես Նիկոլի ժամանակ, անձրևները փոշոտ են գալիս։ Դե միշտ այդպես է։ Իշխանության համար անձրևը երբ գալիս է, ինչ գեղեցիկ է, եւ ծիածանն է բացվում, ընդդիմության համար անձրևը գալիս է եւ փոշի եւ ցեղ եւ ես ասում եմ, որ զավթված է պրոպագանդայի եւ ագիտացիայի այդ հարթակը, զավթված է, նրանց է պատկանում։ Այսինքն մեզ անընդհատ թունավորում են, մեզ ասում են, մեր երկիրը լավը չի, մեր բանակը լավը չի, մեր արվեստը լավը չի, մեր սուրբ մաշտոցը սուրբ չի, Վարդան Մամիկոնյանը սուրբ չի, անընդհատ դրա մասին են խոսում, անընդհատ նվաստացնում են, թերագնահատում են։ Այս դրա համար ասում եմ, որ հեղափոխությունը հայապահպանության հեղափոխություն պետք է լինի, հեղափոխությունների համար առաջին թիրախը օրինակ պետք է լինի, լեզվի մասին օրենքի կիրառումը, այդ կոմիտե, ինչ որ վարչություն կա լեզվի մասին, դա պետք է դառնա սուպեր նախարարություն, մշակույթային մեծ նախարարություն, լեզվի մասին օրենքը օրինակ են բերում, դրա մասին պետք է լինի, կուսակցությունների մասին օրենքը, երեք չի առաջորդը մի հոգի, ասում են քրեական, ես չեմ ճանաչում դրան, քրեականներին ճանաչում եմ, դրան չեմ ճանաչում, երևի բանը բարձր չի, ռանգը, ուրեմն շարժում է սկսել, ոչ ոք Հայաստանում չպետք է կարողանա շարժում սկսել, խաչակիրների, հա, այդ հա խաչակիրների շարժում, թե ինչի խաչակիրների, ես չգիտեմ, իսկ ուրիշ բանը չեր լինի, ուրեմն ոչ ոք չպետք է կարողանա այդպիսի բան անել, շարժումը պետք է սկսվի հանրությունը,
Da, pentru că înșur găgăpar lini, vori șurc, ceva vor vii hanruitune. Dar a hamar orenca, hasaraca când cazma care puțunerii masin, iev cu sacuțunerii masin, pentru că vera naivi noriț, voc voc pogateș. Ies harust bară ce măcta gortum, menk care le asel harust nerciunen, unen kime mikani hera poha can burjuaner, nu scaz gânjo, can nerang. Baiți, հիմնականում փողատեր են, փողատեր որևէ մեկը չի կարող իր փողով քաղաքական կուրսը փոխել մեր երկրի, եթե դու քաղաքական կուսակցություն ես բացում քո փողով, դու փող ունես, կուսակցություն ես բացում, այսինքն քաղաքական կուրսը փոխում ես դու քո ճաշակով, հաջողակ կամ անհաջողակ, ավազակ կամ բարեպաշտ գործարարը, մեշոկով փողը բերում ասում ես բացեցի առաջ. Ես կարծում եմ, որ օրենքը պետք է խիստ պատժի դրան, նրան պետք է սնանկացնի, ոչ ոք չպետք է անձամբ. Քաղաքական կուրսը մեր երկրի փոխի, ու մենք տեսնում ենք, թե նրանք ինչ դրոշի տակ են դա անում. Քանի որ կուսակցություններից, շարժումներից խոսեցիք, հետպատերազմյան շրջանում ձևավորված այս քաղաքական կոնֆիգուրացիայի հետ ինչ տեղի ունեցավ վերջին շրջանում, ես նկատի ունեմ խորհրդարանական ընդդիմության պայքարի վրանային փուլը եւ այդ փուլի ավարտը, ինչով ավարտվեց, ինչ տեղի ունեցավ։ Ես պետք է քննադատաբար խոսեմ այսօր նորից հեղափոխության մասին, հեղափոխականները օրակարգը հանձնեցին հակահեղափոխությանը, այսինքն իրենք դարձան պատասխանող, շախմատային ասենք, սև ու սպիտակ պետք է ասեմ, շախմատային, սկսեցին խաղալ սևերով, անդրադարձ, անընդհատ իրենք դարձան արձագանքողը, ես կարծում եմ, որ պետք է թողնեն նրանց օրակարգը, այ մենք հիմա խոսում ենք վրանային, չգիտեմ ինչ, փուլի, դա պետք է թողնել, հեղափոխականները, նրանք ովքեր որ այդ երանդը ունեին, անակնկալ, ինձ համար անակնկալ էր, ես ընդհանրապես լավատես եմ, բայց չէի սպասում, որ այդքան լավ կլինի, որ այդպես մեր ժողովուրդը ըմբոստ կլինի, այդ ըմբոստությունը պետք է շարունակվեր, անընդհատ օրակարգը պետք է թելադրի երիտասարդ հեղափոխականությունը, մերժվածները, ժամկետանցները, ճիշտ այնպես ինչպես ջուրն է կորցնում իր որակը հնանալով, դեղը, ամեն ինչը հնանալով, որոշ մարդիկ ծերանում խառնում են, քաղաքական ուժերը նույնպես դառնում են ժամկետանց, ժամկետանց մերժված քաղաքական ուժերը այսօր օրակարգ են թելադրում, ես համարում եմ կոպիտ, թելադրեցին այդ օրակարգը, դե թելադրեցին, հասան ազգային ժողով մեկ 30%-ը գրավեցին, բայց այլընտրանք իշխանությանը չստեղծեցին, մեր խնդիրը իշխանությունում թոշակառու ես, քաղ թոշակառու թե լրագրող, մեր խնդիրն այն է, որ այսօր եթե լավ է կամ լավ չի, ապագային միտված լինենք, ապագան դա այլընտրանքային ընդդիմությունն է, ընդդիմություն, որը այլ բան է առաջարկում, այսինքն ընդդիմության ներսում ինչ կատարվեց, ինչ որ չստիպեց, ինչը ստիպեց Վանեցյանին թողնել, հրաժարվել մանդատից, հեռանալ հրապարակից, մնալով հրապարակում այլ ուղությամբ, խորքային, եթե մեծ մասշտաբով ասեմ, ընդդիմությունը կամակատար ընդդիմություն է, դրածո ընդդիմություն է, ինքնուրույն ընդդիմություն չի, ներողություն, թեկուզ այն, որ իրենք հավաքեցին իրենց ունեցած չունեցածը Ֆրանսիայի հրապարակում, ֆրանսիական հրապարակում, հա, ֆրանսիական, ֆրանսիայի հրապարակից հավաքեցին միանգամից ադբոյ, այնտեղից եկավ ադբոյ հրամանը, թե այնքան էլ ադբոյ չի վաղ, չէ, ադբոյ եկավ բացել ճանապարհները, մենք կայունության, մենք մեր դաշնակից, մեր վասալ ասեմ կամ չգիտեմ գործընկեր, մեր ավելի վատ բաներ, հանրապետությանը, չեն էլ ասում պետություն, ուզում ենք, որ այնտեղ խաղաղություն լինի, կայունություն լինի, ապակայունացնողները հասկացան ում է, հասյատերը, օրինակ ինձ դա չէր վերաբերվում, ես ոչ մի տեղից էլ չտեղափոխվեցի,
Դուք էլ ձեր ստուդիան չտեղափոխեցիք, չէ՞, ավելի կայուն տեղ։ Բայց նրանք, ովքեր ուն որ հասցեագրված էր, հավաքվեցին արագ, տեղափոխվեցին եւ անհետ կորան։ Ասում են, մենք հիմա այլ բաներ կանենք։ Ինչ բան, մինչև նոր շրջաբերական կգա, ինստրուկցիա։ Ինստրուկցիան կգա, իրանք դրանով կղեկավարվեն։ Մինչև այդ շրջաբերականը դրանք անդրադառնանք։ Մինչև այդ շրջաբերականը, հիմա Վանեցյանի այս քայլը ում համար էր մարտահրավեր իշխանությունների, թե ընդդիմության ներսում մյուս ուժերի, ով գնաց մենակ, ով մնաց մենակ։ Ես մտածում եմ որպես զինվորական Վանեցյանը, համել պատիվ ունեմ բառը կա, նրա ուսադիրների վրա գրված է պատիվ ունեմ։ Այդ անակնկալը շրջաբերականը, որ եկավ, հավաքվեք ադբոյ ծրվել, ծրվել, ինքը գեներալ է արդեն, ինքը հրաման տվող է, անակնկալ էր, չէ համաձայն, անհամաձայնության ակցիա արեց, ասես նույնիսկ դրա դեմ եմ ես, ինքն ասում է, գնացեք, ես չեմ ուզում գնալ, ես լքում եմ ձեզ, դա շատ գեղեցիկ էր, ես առանձնապես չեկիստներին չեմ սիրում, ընդդեմ սիրելու բան ընդհանրապես չկա, բայց պատկերացնեք, մարդն ասեց, ես տալիս եմ իմ հրաժարականը, որովհետև ես եկել եմ այստեղ ուրիշի հրաժարականը պահանջելով, ես պահանջում եի իշխանության հրաժարականը, քանի որ ձախողվել եմ, գրավ էի դրել, ինքն իր համար է ասում, ընդհանրապես գրավադրությունն է հայտարարությունը, ծովը կխմեմ, գրավ ես դնում քո արժանապատվությունը, ուրեմն պետք է խմես ծովը։ Ես եկել էի պահանջելու ուրիշի հրաժարականը, Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, եւ այդ շարժումը սկսելուց մի քանի օր անց արդեն հայտարարում էին եւ վստահ էին հայտարարում, որ Նիկոլ Փաշինյանին մնացել է 2-3 օր, որոնք էին այդ վստահության հիմքերը։ Պատասխանը փոքր դադարից հետո վերադառնանք վարկյաններ անց։ Ես եմ Սահազատ Զրույցը Free News-ի եթերում, ես զրուցում եմ Երևան քաղաքի նախկին պատգամավոր քաղաքական գործիչ Ազատ Արշակյանի հետ։ Պարոն Արշակյան, մենք հասանք այն հարցին, թե շարժումը սկսելուց մի քանի օր անց արդեն վստահ հայտարարվում էր, որ Նիկոլ Փաշինյանին մնացել է 2-3 օր, որոնք էին այդ վստահության հիմքերը։ Վստահ էին, որ հասարակությունը կհամախմբվի եւ աջակցություն կցուցաբերի, թե այդպես հայտարարում էին, որպեսզի հասարակությունը համախմբվի եւ աջակցություն ցուցաբերի, թե վստահ էին, որ ձեր ասած աջակցությունը դրսից կլինի անպայման եւ բավարար կլինի։ Գուցե այս ամենի ամբողջությունը դուք ինչ եք մտածում։ Մի բառով, եթե ասեմ, մի բառ, ոչ պրոֆեսիոնալիզմը, որպես հակահեղափոխականներ իրենք բրակ են, պրոֆեսիոնալ չեն, արհեստավարժ չեն, սխալ հաշվարկներ են արել, համարժեք չեն, այդպես ասեմ, ընտրենք արհեստավարժության բացակայություն կամ ադեկվատության, անհամապատասխանության խնդիր կա, այսինքն իրենք իրենց տեղում չեն, սխալ են հաշվել, չէր կարող այդպես լինել, մի քանի օրվա մեջ հնարավոր չէր, անհնար էր, չհարգեցին նրանք մեր քաղաքացիների արդարընտրության իրավունքը, իրենք չհասկացան, որ առանց փող, առանց ճնշումների նախորդ խոսակցության ժամանակ ես չհասցրեցի ասել, դա ընտրությունները աշխարհը գնահատել է որպես արդար, թափանցիկ եւ մրցակցային, ուզում եմ ասել, հակահեղափոխությունը նախորդին կցենք, սա հակահեղափոխությունը պայքարում է աշխարհի գնահատականի դեմ, աշխարհն ասում է, որ Գագիկ Ջահանգիրյանը լեգիտիմ է եւ լեգալ է, աշխարհն է ասում, նրա իրավունքները իշխանափոխություն անելու աշխարհը հյուսիսում, հարավում, արևելքում, արևմուտքում, ասեմ OBSE, SNK-ը, դրանք մաքսային միություն, Թուրան, Իրան, դրանք բոլորը ճանաչել են, Բելոռուսիան է ճանաչել, Բելոռուսիան ճանաչել է մեր ընտրության արդար, թափանցիկ, մրցակցային լինելը, որտեղ ուրիշը դարքելված է, ուրեմն այս անդեղ կցենք նախորդին, հիմա սրանք
հաշվի չէին առել, որ ամբողջ աշխարը մեր ուզողները չեն, չուզողներ, մենք չկամեցողներ շատ ունենք, բայց նրանք ատամները կրճտացնելով ընդունել էին այս իշխանության, այս ազգային ժողովի օրինական լինելը, ուրեմն դա մենք էինք արել, մենք էինք ընտրել, մեր ժողովուրդը աշխարը ճանաչել է հեղափոխությունը, աշխարը ճանաչել է մեր ընտրությունները, բայց ասել է, որ երեք օրում աշխարը իր կարծիք դա դանդաղ գնացող հածանավ է, ծանր նավ է աշխարը, մեր ժողովրդի կարծիքը պահպանողական ժողովուրդ ենք մենք, մինչև հիմա մեր անունը, ազգանունը, տարերը, Սուրբ Մեսրոպը, Սուրբ Էջմիածինը, մենք ծանր ենք տեղից շարժվում, մինչև հեղափոխություն արեցին 20 տարի թալանեցին երկիրը, այսինքն մենք մեր կարծիքը հենց այնպես չենք փոխում, ուրեմն մեր ժողովրդին իրենք չեն վստահում, իսկ ակցիաները, եթե թույլ տաք դա էլ ասեմ, վրեժ լուծեցին մեր ժողովրդից, պատժում էին, ճանապարհները փակում էին, արթնացիր լաո, բա որ լաոն արթնանա ու զայրացած գա ձեր վրա, այդ ինչ եք արթնացնում լաոին, թողեք, լաոն մերն է։ Հիմա ընդդիմությունը, երբ որ ամփոփում է այս փուլը, ասում է ճիշտ է, չհաջողվեց Նիկոլ Փաշինյանին հերացնել, բայց արդյունքներ գրանցել ենք, մասնավորապես խոչընդոտեցինք նոր պարտվողական փաստաթղթի ստորագրումը։ Սա իրականություն է, թե ակնհայտ չափազանցություն։ Ֆալսիֆիկացիա է դա։ Իրականության իրենք, իրենց մոտ կոռուպցիան, մենք նրանց մեղադրում ենք կոռուպցիայի մեջ, կոռուպցիան հասել է գանգուղեղի, գանգուղեղին։ Այսինքն մտքի կոռուպցիա է տեղի ունեցել, իրենք որոշում են, ասում են, հաղթեցինք, չէ՞, ասում են, հա, բա ինչ ենք արել, դե ասում են, դուրս գանք այդ արժանապատվությամբ, Վանեցյանը միայն արժանապատվություն ունեցավ այդ խմբի մեջ, իրենք, ասում են, արժանապատիվ ճողոպրել է պետք, որն ասում են, ասենք, հաղթեցինք, հաղթել ենք, ինչ է կարել, ասում են, թույլ չտվեցինք, որ Ղարցն ու Արդահանը միանան Թուրքիային, ես չգիտեմ ինչ թույլ չտվեցին, այսինքն դեմ գնացին Պուտին, Վլադիմիր Պուտինի գրած կապիտուլյացիայի, ասեցին ոչ կապիտուլյացիան, ոչ Շուշիի հռչակագրին, գնացին Շուշի, մենք մի անգամ, դուք երիտասարդ էիք, մենք մի անգամ գնացել ենք Շուշի, դրանցից մի քանիսը եղել են այնտեղ, այն ժամանակ էլ էին ասում, չի կարելի, ոնց կարելի է Շուշին գրավել, գնացին, գրավեցին, դե գնացեք, գրավեք, ինչն է պատճառը, ինչն է պատճառը, գնացեք, ազատագրեք Շուշին, մենք դա գնացինք, ի հեճուկս Գարբաչովի, Մալինկովի, ընդեղով կարել, Բիսմարկի, Չերչիլի, բոլորն ասում էին ոչ, Բուշերն ասում էին ոչ, ավակ և կրծել և միջին Բուշ, ամերիկացին ասում էին ձեր չտակ, չի կարելի, չենք ճանաչի, Թեհրանն ասում էր ոչ, Տիզբոնն ասում էր ոչ, Փարիզն ասում էր ոչ, գնացինք, ազատեցինք, չէ, ստեղել էին ասում ոչ, մեր մոտ էլ կային ոչ, ասում էին, մի արեք, գնացինք, բերեցինք, գնացեք, բերեք, Շուշին բերեք, այդ տեսնեմ այստեղ, այդ հաղթանակը դա էր, դուք Շուշին հանձնեցիք, մենք հետ բերեցինք, մենք օրինակ բոլշևիկներին, մեզանից առաջ եղած իշխանությանը, և որպես գերագույն սովետի պատգամավոր եմ ասում, մենք նրանց մեղադրում էինք, ասում ենք դուք հանձնեցիք, մենք հետ բերեցինք, մեր մեջ տարբերություն կա, մենք Շուշին ազատագրել ենք, դուք Շուշին գերության եք հանձնել, հիմա այս տղերքը, որ ասում են հաղթեցին, կոռուպցիա է մտքի, Շուշին իրենք չեն ազատագրել, հենց որ կազատագրեն, ես խոսքերս հետ կվերցնեմ և Վանեցյանի նման կտամ իմ հրաժարականը։ Հիմա առաջիկայում ինչ սպասել, նոր ֆորմատներ, նոր ձևաչափեր, նոր ռեբրենդինգ, նոր դեմքեր, նոր լիդերներ, ու խոսքս վերաբերում է ավելի շատ աշնանային, ինձ թվում է, թե ամառը այսպես թե այնպես քաղաքական գործընթացները կգնան արձագուրդ։ Կուտակում, կուտակման տակ եղանակին կուտակումներ կլինեն, համախմբումներ, ես բան եմ, քննադատող եմ իշխանությանը,
na, ochnul meu, hamacul meu, banul meu, băieți, pahanciul meu, am tot, dășgo, tareț nerice mi este, na, asme, na, este ce. Iisus mi-a vorit ireng, cazmacherpen, cazmacherpen, văște, pohbajanelor, cam cigel, ai orenk neri tărțacov, ai orenk neri întunen, vor, caracacan cu sacțuițunele, stipat linen, mianalog. Deci, încă veți hazar. Da, Nicol Pașinian, jamanakin, hai tararul meu, este ai jamanak, aș veți. El cu hazar, într-ate ramasuneng, amintesc, ele cu ochii, granțvați. Artara datuțan, naharum, naharum, granțvați, veți hazar, ochii. Meng hora mancoren, nahinum, ați meng, da, hoski, azatuțan, da, cașcan, dvațuțan bani, artara datuțan, naharum, iete mega granțvome, orinac, social, democrat. Dar încă dar nume înțăsă tirach. Ișhanuțean amar. Baiți ima cani vor meri ișhanuțiune. Jovăr tavara cane, papuc ișhanuțiune, spitac zernoț nerov. Ha, spitac, șat spitac, papuc zernoț nerov. Gorțoh ișhanuțiune, ci țepum, parcați num, padjum. Nărăniți pe ce va hănal, jovăr tavara cane ierchire. Cusac țăcțean, antamnere, băgici nere. Տեղերում պետք է գրանցվեն անուն ազգանունով 6000 հոգի։ Չկա 6000 հոգի, դա քաղաքական կազմակերպություն չի, դա ակումբ է։ Ակումբ է համախոհների, թող գարեջուր, սուրճ կամ այլ բան խմեն ու զրուցեն։ Քաղաքական կազմակերպությունները արդարադարձան նախարարությունը պետք է վերագրանցվեն 6000 հոգի գրանցված անուն ազգանունով տեղական իշխանության կողմից կնքված փաստաթղթով, այսինքն օրինակ, խոշորացնելու համար թող փող զիջումների գնան, թող փող զիջումների գնան այդ ոժդերը, դե մեր մենք ունենք կուսակցական լիդերներ, որ արդեն 50 տարի է անփոփոխ են, ռոտացիայի հարց կառաջանա, ես դրանց բոլորին հավաքենք, այնտեղ պայքար կգնա, իշխանությունը դա պետք է անի, թող անուն դնեն, թող հայոյեն իշխանությանը. Ընդհանրապես գործի վրա հայհոյված իշխանությունը շահում է։ Հետո էլ չի լինի 17-18 պլյուս բան, հա։ Ինչ ուզում են ան իշխանությունը, պետք է իր արածների համար պատժվի, չարածների համար ենք մենք հիմա քննադատում։ Օրինակ դա։ Հաջորդը ֆինանսավորումը։ Ովքեր որ ապօրինիկ ֆինանսավորեն, օրենք կա կարծեմ 10-նապատիկը եւ 100-նապատիկը։ Սնանկացնել, փակել, ձեռնարկությունը պետականացնել, ազգայնացնել։ Բանկային հաշիվը ազգայնացնել, որովհետև փողով ինքը կուսակցություն է ստեղծել եւ քաղաքական կուրսը փոխում է, այսինքն օլիգարխ է։ Այ օրենք հիմա արցակուրտին, երբ որ մենք թոշակառուներս եւ բանվոր ծառայողները կգնան արցակուրտ, քաղաքական իշխանությունը թող այդ օրենքները ընդունի, աշնանը որ գան սեպտեմբերին այն դպրոցական սեզոնին, իմանանք, որ մենք այսուհետև կուսակցական չենք, այլ ակումբի անդամ ենք։ Թեժ աշուն սպասում եք ու ավարտենք։ Ինչ եմ սպասում։ Թեժ աշուն, ակամա թեժ է լինելու, որովհետև աշխարը երկրագունդը տաքացել է ոչ միայն էկոլոգիայի իմաստով, ուկրաինական պատերազմը էական փոփոխությունների է ենթարկում աշխարակարգը։ Հայաստանը այդ բոլոր աշխարակարգերի փոփոխությունների ժամանակ առայսօր կորուստներ է ունեցել։ Դրա համար մենք պետք է պատրաստվենք մեծ փոփոխություններին եւ առաջ անցնենք։ Մի օր առաջ իմանանք ինչ փոփոխություն է լինելու, մասնակցենք փոփոխություններին, մենք մասնակից լինենք, սուբյեկտը լինենք փոփոխությունների, ոչ թե օբյեկտը։ Հետևենք, շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Սա Ազատ զրույցն էր Free News եթերում, ես զրուցում էի Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր, քաղաքական գործիչ Ազատ Արշակյանի հետ, կհանդիպենք։